խաղաղություն ձեզ սիրելիներ։ Այսօրվա ընթերցումի մեջ Ղուկասի ավետարանից եմ ընտրել հատվածը։ Գիտեք, ամեն անգամ, երբ մենք մի արարք կատարում ենք, որ քրիստոնյային վայել է, մենք փորձում ենք աշխարհով մեկ անել այդ ամեն ինչը, բարձրաձայնել մեր արարքը, մեզ թվում է, որ մենք այլևս քրիստոնյայի ճշմարիտ կերպարի մեջ ենք, և սպասում ենք տիրոջ պատասխանը, և հանկարծ այդ պատասխանը, մեր ուզած պատասխանը չկա, և ասում ենք, ինչու այսպես եղավ։ Ուրեմն այսօրվա ընթերցումը մեզ հուշում է ճիշտ ձևով մոտենալու այն քրիստոնյական արարքներին, որ մենք կատարում ենք։ Նույնպես և դուք, երբ կատարեք այն բոլորը, որ ձեզ հրամայված է, ասացեք, թե անպիտան ծարաներ ենք, ինչ որ պարտավոր էինք անել, այն արեցինք։ Ուրեմն սիրելիներ, քանի երկրի վրա ենք, մենք անպիտան ծարաներ ենք տիրոջ, որովհետև այն սպասումը, որ Տերը մեզանից ունի, միևնույնն է, մենք չենք կարող ապահովել։ Այն գործերի քանակը, որ Տերը մեզ հանձնարարել է, մենք չենք կարող տալ։ Եվ հետեապար մենք անպիտան ենք լինում մեր ծառայության մեջ, որովհետև մեր տկարությամբ փորձում ենք կատարել ինչ-որ մի բան։ Բայց քանի որ մեր պատկերացումով դա մի հսկայական գործ է, ահռելի ծառայություն է, մենք ոգևորվում, ուրախանում և հպարտանում ենք դրանով։ Մի փոքրիկ ողորմություն ենք տալիս, ամբողջ աշխարհը իմանում է այդ ողորմության մասին։ Մի փոքրիկ գումար ենք նվիրաբերում, բոլորին հայտարարում ենք այդ ամեն ինչի մասին։ Սակայն մենք անպիտան ծառաներ ենք մնում, որովհետև տիրոջ սպասելիքները չենք ապահովում, դա մեր պարտավորությունն է, որ մենք անում ենք։ Դրա համար էլ մի ուրիշ տեղ առաքյալն ասում է, ոչ թե ձեր գործերով պիտի փրկվեք այդ տիրոջ ողորմությամբ, որպեսզի չպարձենաք ձեր գործերի համար, որովհետև տիրոջ ողորմության դեմ մեր գործերը ոչինչ են։ Հետևաբար սիրելիներ, հավատացեք, այն ողորմությունը, այն սերը, որ Աստված մեզ տալիս է, դա հսկայական է, և մեր կատարած մի մեծ գործ, որ մեզ թվում է մեծ է, իրականության մեջ ոչինչ է, և պարձենալու ոչ մի հարց ու խնդիր չկա։ Ուրեմն համեստությամբ, համբերությամբ և ժուշկալությամբ կատարենք քրիստոնյական մեր պարտականությունները ողորմության և սիրո մեջ, և միշտ մեզ համարենք անպիտան ծարաներ Տեր Իսուս Քրիստոսի, և Տեր իր ողորմությամբ մեզ հասցնելու է այն նպատակին, որ դրել էր աշխարհի արարումից առաջ՝ լինել հավիտենության մեջ, լինել Աստծո մոտ։ Աստված օրհնի ամենքիս։